Հօր եւ Որդւոյ եւ Հոգւոյն Սրբոյ։ Ամէն։ Սիրելի բարեպաշտ ժողովուրդ, հայրապետական սիրով եւ օրհնութեամբ ողջունում ենք ամենքիդ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնում։ Այսօր դուք հաւաքուել էք հայոց հոգեւոր կենտրոնում, վկայելով ձեր սէրը հանդէպ առաքելական մեր Սուրբ Եկեղեցին։ Սուրբ Էջմիածինը ամենքիդ տունն է։ Հարազատ հոգեւոր օրրանը ամէն մի հայի։ Ինչպես պատմիչ Առաքել Դավրիժեցին է վկայում, հայոց ազգը ի սփիւռս աշխարհի կապուած է Լուսաւորչի աջին եւ Սուրբ Էջմիածնին։ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածինը Աստուծոյ հետ մեր ժողովրդի հավերժական ուխտի խորհրդանիշն է։ Աստուածակառոյց Սուրբ Էջմիածինը աշխարհասփիւռ հայոց ազգի միաբանութեան, մեր ինքնութեան ու ժառանգութեան պաշտպանութեան, մեր հաւատքի պայծառութեան անխորտակելի սրբութիւնն է։ Ցաւօք, պատմութեան հոլովոյթներում եղել են նաեւ ուժեր, որոնք ձգտել են կասկածի տակ առնել եկեղեցու առաքելութիւնը, ծառայեցնել եկեղեցին, Սուրբ Էջմիածինը տարատեսակ նեղ շահերի։ Այդ մերժելի իրողութիւնը բաժանումներ է առաջացրել ներազգային կեանքում, մասնատել մեր ժողովրդին եւ տկարացրել ու թուլացրել մեր պետութիւնը։ Ըստ Տիրոջ խօսքի, կանգնեցնելով կորստաբեր վտանգի առջեւ, ինքն իր մէջ բաժանուած ամէն թագաւորութիւն աւերւում է, եւ ինքն իր մէջ բաժանուած ամէն քաղաք կամ տուն կանգուն չի մնայ։ Այսօր էլ տագնապալի օրեր ենք ապրում։ Մեր երկիրը գտնվում է անվտանգային խնդիրների եւ հրատապ լուծման կարօտ լրջագոյն հիմնահարցերի առջեւ։ Այս պայմաններում փոխանակ հանրութեան մէջ հաշտութեան, հանդուրժողութեան, միասնութեան հոգին զօրացնելու, եկեղեցի պետութիւն խաթարուած յարաբերութիւնները վերականգնելու, ընդհակառակը շարունակվում են յարձակումները մեր Սուրբ Եկեղեցու դէմ։ Սուրբ Էջմիածնի հանդէպ ոտնձգութեան հերթական փորձը կատարուեց այսօր։ Ցաւօք, նաեւ մեր որոշ եկեղեցականների միջոցով։ Սակայն հաւատաւոր մեր ժողովրդի զաւակները մնում են աներեր եւ աներկիւղ։ Այս աղմուկը, որ բարձրացվում է եկեղեցում, երբեք չի կարող խաթարել մեր առաքելութիւնը, մեր ծրագրերը, որոնք կոչուած են մեր եկեղեցու պայծառութեան եւ մեր երկրի շինութեան համար։ Հայրապետական մեր գնահատանքն ենք բերում ձեզ, սիրելիներ, եւ բոլոր հայորդիներին, ազգային կազմակերպություններին, որոնք տարիներ շարունակ, ինչպես նաեւ հակաեկեղեցական արշաւի այս օրերին, իրենց զօրակցութիւնն են ցուցաբերում Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնին եւ մեր Սուրբ Եկեղեցու ազգօգուտ առաքելությանը։ Մեր գնահատանքն ենք բերում Մայր Աթոռի միաբանությանը, թեմերում սպասավորող քահանաներին եւ սիրելի սարկաւագներին, որ հաստատուն եւ վճռական են մեր Սուրբ Եկեղեցու կանոնական իրաւունքի պաշտպանության դիրքերում։ Մենք բոլորս էլ ցանկանում ենք, որ մեր կյանքը լի լինի, որ մեր կյանքը լինի զերծ անօրենություններից, անարդարություններից, որոնց դառը հետևանքներն են կրում ապօրինաբար ազատազրկված մեր հոգևորականները, ազգային մեծանուն բարերարը, նվիրյալ հայորդիներ։ Փափագում ենք, որ մեզանում թագավորեն բարությունն ու գթասրտությունը, եղբայրսիրությունն ու համերաշխությունը։ Մենք մեկ ազգ ենք, մեկ հայրենիք, մեկ եկեղեցի, եւ չպետք է տրվենք երկպառակտության սադրանքներին։ Միավորվենք բոլորս հայրենիքի եւ մեր Սուրբ Եկեղեցու շուրջ։ Պահպանենք մեր միաբանությունը, որով միայն կարող են զորավոր լինել մեր պետությունը եւ եկեղեցին, Քրիստոսահիմն Սուրբ Էջմիածին կենտրոնով։ Հոգևոր ասպարեզում առկա խնդիրները լուծվում են եկեղեցական կանոնական ընթացքներով եւ ոչ առանձին խմբերի պարտադրանքներով կամ հակականոնական քայլերով։ Գործ մեր Սուրբ Եկեղեցու նվիրական կարգաց համաձայն, ի սեր մեր ժողովրդի եւ հայրենեաց։ Սիրելի բարեպաշտ ժողովուրդ, հայրապետական մեր հորդորն է, ներկա զգայուն կացության մեջ ցուցաբերել սթափություն։ Առաքյալի խոսքով պատգամում ենք ամենքին. արթուն կացեք, հաստատուն մնացեք հավատի մեջ, քաջ եղեք, զորացեք, ձեր ամեն ինչը սիրով թող լինի։ Միասնաբար հայցենք, որ Տիրոջ խաղաղությունը հաստատվի աշխարհում, ապահով ու անխռով լինեն մեր հայրենիքն ու աշխարհասփյուռ ժողովուրդը, միշտ առաջնորդվելով Սուրբ Էջմիածնից ճառագող աստվածապարգև հույսով, հավատով ու սիրով։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհները, սերը եւ խաղաղությունը թող լինեն մեզ եւ ամենքի հետ այսօր եւ միշտ եւ հավիտյանս։ Տերունական հայցով, տերունական աղոթքով մեր հայցը բարձրացնենք առ Աստված, սիրելին։